Աշխարհի ստեղծումը, հնագույն բայց զարգացած քաղաքակրթությունը, հնագույն ժողովուրդների մշակույթը այն թեման է, որ հետաքրքիր է մեզանից յուրաքանչյուրին։ Դարեր շարունակ մարդկությունը հնեաբանների եւ գիտնականների օժանդակությամբ փորձում է վեր հանել դարերի խորքում գտնվող գաղտնիքները։ Թերևս սա այն թեման է, որ ամենից շատ է ուսումնասիրվել, բայց միևնույնն է, մինչև վերջ մնում է չբացահայտված։ Հին աշխարհի վերծանումը այն վտանգավոր թեման է, որ խեղաթյուրվելու տեղ ու հնարավորություն շատ ունի։ Աշխարհի հնագույն ժողովուրդների ցանկում հաճախ ենք հանդիպում բաբելոնցիների, եգիպտացիների, հրեաների, շումերների եւ այլոց անուններ։ Աշխարհին քիչ է հայտնի հայերի հնագույն եւ քաղաքակիրթ ազգ լինելու փաստը։ Մինչդեռ մենք շատ ենք լսել հայկական լեռնաշխարհը մարդկության բնորանն է արտահայտությունը։ Սա փոքր ազգերին հատուկ բարդույթից ծնված միտք չէ։ Ոչ էլ այսօր ուզում ենք դատարկ սնապարտությամբ ոգևորել ձեզ։ Սա նաև գոռոզամտության կամ ուրիշներից մեզ վերդասելու պարզունակ քայլ չէ։ Ուղղակի ուզում ենք ձեզ ներկայացնել փաստեր եւ հետազոտություններ, որոնք ապացուցում են, որ հայերը կամ որ նույնն է հայկական լեռնաշխարհում ապրող բնիկները աշխարհի հնագույն քաղաքակրթության կրողներն ու անգամ տարածողներն են եղել։ Անգլիացի ուսումնասիրողները հայտնաբերել են, ապացուցել են գեների ուսումնասիրությամբ, որ գոնե 15,000 տարի սրանից առաջ արդեն հայկական լեռնաշխարհում բնակվող մարդիկ ունեին նույն գենաֆոնդը, ինչ որ ունենք մենք, այսինքն վստահորեն կարելի է պնդել, որ այդ քաղաքակրթության հիմնադիրը հենց հայերն են։ Եթե նայում ենք քարտեզ եւ քարտեզի վրա դնում ենք այսօր հայտնի ու նմանատիպ հուշարձանները, հետաքրքիր փաստ է առաջանում։ Տպավորություն է ստեղծվում, որ ինչ որ կետից, ինչ որ ցիվիլիզացիայի զավակներ սկսել են գաղթել եւ հերթականությամբ այդ հուշարձանները շարժվում են։ Շուրջ բոլորը սփռված քարաունջի այս քարաբեկորները հնագույն քաղաքակրթության խոսուն վկաներն են։ Այն շատ ու շատ գաղտնիքներ է պարունակում իր մեջ։ Այս քարաբեկորները սփռված են ավելի քան 7 հեկտար տարածության վրա եւ այստեղ կանգնած են 3 մետր բարձրության մոտավորապես 223 քարաբեկոր։ Եթե անգամ չլինեին այս տարածաշրջանի մնացած շատ ու շատ հնավայրերը, միայն քարահունջի աստղադիտարանի առկայությունը աշխարհին կպատմեր հազարամյակներ առաջ այստեղ եղած քաղաքակրթության մասին։ Մայրաքաղաք Երևանից մոտ 230 կիլոմետր հեռավորության վրա Սիսիան քաղաքից ոչ հեռու գտնվում է քարահունջը։ Հնադարյան այս համալիրը, որն ամենայն հավանականությամբ ունի 7500 տարվա պատմություն, ունեցել է մի քանի նշանակություն, որոնցից առաջնայինը աստղադիտականն է։ Ըստ ակադեմիկոս Պարիս Հերունու, ով երկար տարիներ զբաղվել է այս մոնումենտի ուսումնասիրությամբ եւ աշխատություններ գրել այդ թեմայով։ Քարահունջը ունեցել է մի քանի հիմնական ֆունկցիա։ Այն հանդիսացել է հայոց գլխավոր աստծո Արի տաճարը եւ ունեցել է ծիսական նշանակություն։ Դրա վկայությունը կառույցի կենտրոնական մասում գտնվող շրջանն է։ Ամենայն հավանականությամբ այն Մեհյան է եղել։ Քարահունջը եղել է մեծ ու զարգացած աստղադիտարան, որի օգնությամբ հին հայերն ուսումնասիրել են աստղերի դիրքերը, կազմել արևային օրացույց։ После поездки в Карахунж, когда вернулся уже в Россию, в Москву, написал статью «Армения – прародина древней цивилизации». Именно Карахунж является тем местом, с которого виден Орион, прекрасно виден Орион. А Орион, как мы знаем, по армянской мифологии и вообще по древней мифологии, является началом мира. Он дает жизнь миру. Քարերի դասավորվածությունը շատ անսովոր է։
սախաչի են նմանվում, կիսախաչի են նմանվում եւ թևեր են, որոնք այսպես կենտրոնում ձվածել շարված քարեր են եւ նրանք սիմետրիկ չեն։ Հանկարծ մի կարողացավ, որ չէ որ հնում կար մի այսպիսի սկզբունք, ինչ երկնքում է այն երկրի վրա է եւ հակառակը։ Հենց առաջին իսկ ստուգումը ինձ հաջողություն բերեց շատ անսպասելի, դա Կարապի համաստեղությունն էր։ Եղել է ժամանակ, երբ որ Կարապի համաստեղությունը երևացել է երկրից ոչ թե այժմյան տեսքով, այլ ավելի հին, եւ իրականում մասնագիտության ուսումնասիրությունը ցույց տվեց, որ այո, Քրիստոսից առաջ 17-18-րդ հազարամյակում Կարապի համաստեղությունը երկրից երևում էր հենց այդ ձևով։ Այս համալիրի ամենահետաքրքիրն ու հատկանշականը այն է, որ այստեղ գտնվող քարերից 82-ի վրա կան անցքեր։ Ինչի համար են նախատեսված եղել այդ անցքերը։ Ինչ կիրառություն են ունեցել դրանք։ Ընդհանրապես, քարահունջի մասին գիտնականների կարծիքները շատ դեպքերում չեն համընկնում։ Այն երկար ժամանակյա եւ լայն ուսումնասիրության նյութ կարող է դառնալ հին աշխարհի գաղտնիքները ուսումնասիրող ամեն գիտնականի համար։ Անցքերը բացված են շատ մեծ վարպետությամբ եւ ոչ ուրեմն հորիզոնական, եթե քարը կանգնած է, անցքը հորիզոնական չի բացված, անցքը բացված է անկյան տակ, սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ եթե նայում ենք անցքի մեջ, ասենք տեսնում ենք, որ անցքը ուղղված է հորիզոնի որոշ կետերին։ Պարիսյանը ենթադրեց, որ դրանք ուղղված են այն կետերին, որտեղից ծագում են, ասենք երկնային լուսատուներից կարևորները, ասենք դա կարող են արևը որոշ դեպքերում։ Որոշ գիտնականներ կարծում են, թե այդ անցքերն արվել են քարերը ձորից հարթավայր բերելու համար, սակայն այդ վարկածը քիչ հավանական է դառնում, երբ տեսնում ես, որ անցքերն արված են քարաբեկորների ամենաբարակ մասում։ Աստղաֆիզիկոս Էլմա Պարսամյանը, Օնիկ Խնկիկյանի եւ Ալեքսանդր Բարսեղյանի հետ քարահունջի առաջին ուսումնասիրողներից է եղել։ Աշխատելով գիշերային ժամերին գիտնականները հանգում են այն եզրակացության, որ համալիրն օգտագործվել է գիշերային երկինքն ուսումնասիրելու նպատակով։ Տեսար, որ կան երկու մեծ քարեր, որոնց իրարից ավելի լայնացած հեռավորությունը ավելի է, քան թե մնացած քարերի, եւ իսկապես այդ օրերը արեգակը հենց մեջտեղից էր դրանց ծագում, այսինքն այդ օրերը կարելի էր այդտեղի ապրողները կամ աշխատողները, դիտողները կարող էին արևելքի եւ արևմուտքի ուղիղ կետերը որոշել։ Դա արդեն կարևոր բան է, չի։ Եվ հետո մի դիտումից հետո տեսանք, որ այդ անցքերից մեկը մեջը Վեներան էր երևում։ Սակադեմկոս Հերունին հայտնաբերել է 3 քարից բաղկացած գործիք, 60-62-63 քարերից բաղկացած գործիք, որոնք մինչև օրս կարողանում են ճշգրիտ ցույց տալ մարտի 21 եւ սեպտեմբերի 21-ի գիշերը հավասարի օրը։ Հայաստանում արևի օրացույց օգտագործվել է բոլոր ժամանակներում եւ դա հասկանալի է, քանզի արևը գլխավոր աստվածն էր։ Նախնադարյան աստղագետները դիտելով արևը քարերի անցքերից կարողացել են պարզել, որ այն 365 օր հետո վերադառնում է միևնույն դիրքին։ Այսպիսով մեր նախապապերն իմացել են, որ տարին ունի 365 օր։ Քարահունջ համալիրում հազարամյակներ առաջ հայտնաբերվել եւ մշակվել անշարժ օրացույցը։ Ըստ այդ օրացույցի տարին սկսվում էր գիշերահավասարի օրը։ Ավելին, հին աշխարհի ժողովուրդներին մեր նախնիներն են սովորեցրել օրացույցի կիրառման ձևերը։ Քարահունջը աստղագիտական կենտրոն է եղել եւ ակտիվ գործել է մինչեւ մեր թվարկությունից առաջ երկրորդ հազարամյակը։ Դրանում համոզված էր ակադեմիկոս Պարիս Հերունի։ Քարերի դասավորվածությունն ու անցքերի ուղղվածությունն ուսումնասիրելով նա ապացուցել է, որ հին հայերը գիտեին երկրի առանցքի թեքության մասին, որով եւ կարողանում էին չափել արեգակի բարձրությունը։ Քարահունջն օգտագործողները գիտեին նաեւ, որ երկիրը պտտվում է իր առանցքի շուրջ, գիտեին երկրի պրեցեսիայի մասին։ Պրեցեսիայի օրենքները ճանաչելու համար ահագին ժամանակ պետք է անցներ, պետք է զարգացում ունենար դա ինչը։ Ոչ ոք չի եկել երկնքի կամ որևէ բացատրել այդ բաները։ Դա ամբողջ գիտելիքները կամաց են զարգացած, այլ ավելի հին է քաղաքակրթությունը։ Դա մի տարածք էր, որտեղ որ ուսումնասիրվել է
գիտելիքներ, ձեռք են բերվել գիտելիքներ, զարգացել են գիտելիքներ եւ ես պատրաստ եմ ասելու նաեւ այդտեղից տարածել են գիտելիքները։ Քարահունջի քարերի մոտով անցնելուց մի հաճելի սարսուռ է ապրում։ Հետ ես գալիս այսպես կոչված քաղաքակիրթ աշխարհ ու տեսնում ես, որ քաղաքակիրթը իրականում այնտեղ է։ Քարահունջը առանձնանում է նաև նրանով, որ միայն այնտեղ հնարավոր է տեսնել կարեդարյան 4 կառույցները՝ Մենհիրները, Դոլմենները, Կրոմլեխ կենտրոնական տաճարը եւ Կիկլոպյան ամրոցի մնացորդներ։ Աշխարհում երևի ոչ մի այլ տեղ չկա, որ այդ 4 կառույցները իրար հետ նույն տեղում հանդիպում են։ Քարահունջի աստղադիտարանի թվագրման մասին կարծիքները տարբեր են։ Պարիս Հերունուն հաջողվել է ապացուցել, որ աստղադիտարանը ավելի քան 7500 տարվա պատմություն ունի, այսինքն եգիպտական բուրգերից մեծ է մոտ 4000 տարով։ Այս թվագրումը գիտնականը արել է հաշվի առնելով երկրի առանցքի շարժման պրոցեսին։ Հետ հաշվարկ կատարելով աստղային երկինքը եւ տեսնելով, փորձելով ստուգել, թե որ լուսատուներն էին, կարևոր լուսատուները կարող էին որ ժամանակներում ծագել այնպես, որ այդ անցքերից երևար նրանց ծագումը, նա եկավ հետաքրքիր մի եզրակացության, որ այն ժամանակ դա առաջացրեց մեծ աղմուկ, առաջացրեց շատերը չհավատացին եւ այլն, բայց այստեղ մաթեմատիկա է եւ աստղագիտություն, դրա դեմ, ինչպես ասում են, հիմա խաղ չկա։ Նա եկավ այն եզրակացության, որ կառույցի տարիքը 7500 տարի է։ Պարիս Հերունին հուշարձանը թվագրել է պրեցեսիայի օրենքի համաձայն եւ նաեւ մի քանի այլ մեթոդներով, բայց ամենաճշգրիտ թվագրումը պրեցեսիայի օրենքով է եղել, որի պլյուս մինուսը կազմում է մոտ 40 տարի։ Եվ պրեցեսիայի օրենքով հուշարձանը թվագրված է 7640, այսինքն 7640 տարի։ Ակադեմիկոս Հերունու ուսումնասիրությունները նաեւ հաստատում է պրոֆեսոր Բաչկարյովի ուսումնասիրությունները, որը թվագրում է հուշարձանը մոտ 7-ից 8000 տարի։ Վաչական Վահրադյանն ունի քարահունջի թվագրման սեփական վարկածը։ Նորագույն մաթեմատիկական մեթոդներով նա հաշվել է քարահունջ կառույցի եւ կարապի համաստեղության նմանության աստիճանը։ Ազդվեց, որ նմանության աստիճանը նմանության գործակիցը 0.85 է։ Սա շատ բարձր նմանության աստիճան է, մաքսիմումը 1 է։ Հետ հաշվարկ կատարեցի, սա արտակարգ նմանություն է, 95-ի հասավ 14000 տարի առաջ։ Աշխարհին ավելի հայտնի նման հնագույն աստղադիտարանը Stonehenge-ն է։ Այն գտնվում է Անգլիայում եւ 4000 տարով ավելի երիտասարդ է, քան հայկական հնավայրը։ Եվ անվանումների նմանությունը եւ կառույցների նմանատիպ լինելը հիմք են տալիս ենթադրելու, որ երկուսն էլ նույն ժողովրդի մշակույթի արգասիկ են։ Դե իսկ եթե հաշվի ենք առնում այն փաստը, որ մեր հնավայրը 4000 տարի ավելի շուտ է կառուցվել, քան Stonehenge-ը, ապա պարզ է դառնում, թե ով է ումից սովորել կամ ովքեր են տարել աստղերի ուսումնասիրության գիտությունը տարածել աշխարհով մեկ։ Իդեպ բրիտանացիների հնագույն պատմագրքի առաջին էջում հին անգլոսաքսոնական լեզվով գրված է. Բրիտանիա կղզում ապրում էր 5 ազգ։ Կղզու առաջին բնակիչները բրիտներն էին, ովքեր եկել էին Հայաստանից եւ հաստատվել Բրիտանիայի հարավային մասում։ Անգլիական 5 գեները բացառապես մոտ են, ամենամոտը հայերին են եւ ամենահետաքրքիրն այն է, որ հայ գեները, որոնք իհարկե տեղական առանձնահատկություններ ունեն, անգլիական գեներին ամենամոտը մեր Ղարաբաղի, այսինքն պատմական Արցախում բնակվող հայերի գեներն են։ Քարահունջ, խոսում են քարերը, քարերի փունջ, քարերի հասկացողություն, որոնք որ հզորացվել են, նորից եմ ասում, մարդու ձեռքով։ Բոլոր հնագույն քաղաքակրթությունները կապված են եղել Օրիոն համաստեղության պաշտամունքի հետ, որը համապատասխանում է Հայկ Նահապետին եւ ասեմ, որ այս բոլորը խոսում է այն մասին, որ ընդհանրապես գոյություն է ունեցել մի հին հզոր քաղաքակրթություն, որի ակունքները, արմատները համապատասխանում են հայկական լեռնաշխարհին։ Շատ հետաքրքիր փաստ կա, որ Քարահունջի
Stonehenge-ի եւ եգիպտական բուրգերը իրար հետ կազմում են հավասարացրուն եռանկյուն։ Այսինքն Stonehenge-ից մինչև Կարահույն, Stonehenge-ից մինչև եգիպտական բուրգեր գրեթե նույն հեռավորությունն է։ Աշխարհում նմանատիպ կառույցներ շատ կան, օրինակ Ֆրանսիայում Քարնակը, Իռլանդիայում Նյուգրենջը, Շոտլանդիայում Քալենիշը, Եգիպտոսում նորից Քարնակը, սակայն նրանց մեջ ամենահինը Քարահունջն է։ Նաև միայն Քարահունջում են, որ քարերի վրա կան անցքեր։ Հիմա վերլուծենք մեր հնավայրի անվանումը եւ դրանից քաղենք որոշակի ինֆորմացիա։ 12-րդ դարի հայ պատմաբան Ստեփանոս Օրբելյանը ասում է, որ Սիսիան քաղաքի մոտ եղել է Քարունջ գյուղը։ Քարահունջ բառը իր մեջ ամփոփում է քար եւ հունջ արմատները։ Կարծիք կա, որ հունջը պետք է լիներ հունջ, չյով, ինչը հնարավորություն է տալիս նրան հնչողություն իմաստը ստանալ։ Այսպիսով քարահունջ նշանակում է հնչող քարեր, խոսող քարեր։ Հունջ բառը կարող է վերլուծվել նաև տեղի բնակիչների բարբառով, այն է քարերի փունջ։ Չնայած հնավայրն արդեն ընդունված ու գրանցված է քարահունջ անվամբ, բայց դեռևս ժողովրդի կողմից շրջանառվում են զորած քարեր, ցից քարեր կամ այլ անուններ։ Զորած քարերը արհեստական անվանում է, այն սխալ թարգմանություն է թուրքական Ոշուն դաշ անվանումից։ Կան նաև զորած քարեր անվանումը, որը առաջ է գալիս 18-րդ դարում։ Զորած քարերը երկու բացատրություն ունի, առաջինը պարզ զոր զինվորների քարեր, այսինքն դա կապված է առասպելի հետ, իսկ մյուս անվանումը դա գրափարում զոր ու գիշեր, այսինքն օրը որպես զոր իմաստով, զոր ու գիշեր, այսինքն օրերի քարեր, զորը նշանակում է օր, դա եւս մեկ անգամ ընդգծում է հուշարձանի աստղագիտական, երկնագիտական նշանակություն ունենալը։ Հիմա վերլուծենք աշխարհում տարածում գտած այլ հնավայրերի անունները։ Stonehenge. Stone թարգմանաբար նշանակում է քար, իսկ henge բառ անգլերեն լեզվում գոյություն չունի։ Ֆրանսիական Քարնակը եւս իր մեջ պարունակում է հայկական քար արմատը, քարնակ, քարե ակ։ Իսկ քալենիշ պարզից էլ պարզ է, քարենիշ, քարից նշաններ։ Մեր գիտնականներին մնում է աշխարհին բացատրել, ասել ու աղաղակել, որ հայկական լեռնաշխարհում հնագույն զարգացած քաղաքակրթություն է գոյություն ունեցել 7500 եւ ավելի տարի առաջ։ Մինչդեռ եգիպտական կամ այլ քաղաքակրթությունները ունեն ընդամենը 3-ից 4000 տարվա պատմություն։ Մեր նախնիները շատ ավելի խելացի են եղել, քան մեզ թվում է։ Նրանք բոլոր կարևոր կառույցները, մեհյանները, ծիսական կոթողները, աստղադիտական եւ այլ նման կառույցները կառուցել են այնպիսի վայրերում, որտեղ բնության մեջ գոյություն ունեցող դրական դիսկերի գերակայություն կա։ Այսպես, բնության անբացատրելի դրական ներգործությամբ նրանք կարողացել են ավելի սահուն հաղորդակից լինել արարչի եւ աստղերի հետ։ Այս թեզն ուսումնասիրելու համար մեզ հետ նկարահանումներին մասնակցում էր էքստրասենս Ռուբեն Բաբայանը։ Ի զարմանս ողջ անձնակազմի Ռուբենի չափումները ցույց տվեցին, որ քարահունջում առկա է միայն բացարձակ դրական էներգիա, եւ որ մարդն իրեն մի տեսակ զորացած է զգում այս վայրում։ Քայլելով այդ տարածքում, շրջանակի օգնությամբ, նաև զգացողությունով, ես շատ մեծ դաշտի վրա չնկատեցի երկրագնդից բարձրացող ոչ մի բացասական դաշտ։ Նորից խոսում է ուժի կենտրոնը։ Когда я был в Карахунже, я тоже ощутил ту высочайшую духовную атмосферу, те знания, которые сейчас современным людям недоступны. А недоступны они потому, я еще раз хочу это подчеркнуть, что современные люди разучились жить в гармонии. Քարահունջի կենտրոնական մասում գտնվելով էներգիայի զգացողությունը տարբերվում էր մյուս կողմերի էներգիայի հասկացողությունից։ Ինչ էր տեղի ունենում։ Ալիքաձև տարածվում էր էներգիան։ Ուժեղանում էր կենտրոնում, սյունի նման բարձրանում երկինք,
Բացի այն, որ էներգիան ուղղահայաց բարձրանում էր երկինք, միաժամանակ շուրջը տարածվում էր։ Իսկ երբ հարթաչափով փորձեցինք ուղղել տեսախցիկը նկարահանումը սկսելու համար, հարթաչափը ցույց տվեց զրոյական կետ, սակայն անզեն աչքով էլ նկատելի էր, որ տեսախցիկը թեք է դրված հորիզոնի նկատմամբ, այսինքն տեղանքում կամ մագնիսական դաշտի շեղում։ Դրանում մեզ համոզեց նաև կողմնացույցը։ Կողմնացույցը մոտիկացնելով եւ բարձրության վրա, եւ իջացնելով ներքև, եւ մոտիկացնելով քարերին, փոխում էր իր ուղղությունը։ Եթե բարձր տարածքի վրա ցույց էր տալի մի ուղղություն, իջացնում էինք ներքև, մի այլ ուղղություն էր ցույց տալի։ Կանգնած ցույց է տալիս հյուսիս, մոտիկացնում ենք քարերին, այլ ուղղությամբ էին աշխատում։ Նման երևույթ կար նաև Տաթևի տարածքում, այն էլ ոչ միայն մի տեղ։ Հազարամյակներ առաջ այս տարածաշրջանում զարգացած քաղաքակրթության առկայությունը ապացուցող գտածոներ եւ հնագույն կոթողներ շատ կան։ Մինչդեռ շատ ժամանակ այդ ամենը դուրս է մնում պետական եւ անգամ մասնագիտական մարմինների ուշադրությունից։ Այնինչ աշխարհի շատ ժողովուրդներ մտածածին պատմություններ հորինելով փորձում են իրենց համար անցյալ կերտել, սակայն մենք անտեսում եւ անգամ կոծկում ենք ակնհայտն ու ապացուցելի։ Հնավայրը ուսումնասիրելուց մենք հասանք նաև Հարժույց գյուղ եւ զարմանալի դետալներ տեսանք, սյուներ եւ մասնավորապես այսպես կոչված արձանիկներ, գլուխներ, որոնք շատ նման են այլ մոլորակայինների գլուխների եւ ամենահետաքրքիր փաստն այն է, որ այդպիսի նմանատիպ արձանիկ գտնվել է Մեծամոր աստղադիտարանին կից։ Հայաստանը ողջ մարդկության հոգևոր կյանքի կենտրոններից մեկն է։ Այն ուշադրության է արժանի նույնքան, որքան այն նշանավոր ժողովուրդների պատմությունը, որոնք իրենց ներդրումն են ունեցել համայն մարդկության մշակույթի մեջ։ Սա մենք չենք ասում։ Սա ռուս լեզվաբան Վալերի Բրյուսովի խոսքերն են, ով շատ էր ուսումնասիրել հայերին եւ նրանց պատմությունը։ Հայկական լեռնաշխարհը մարդկության բնորանն է։ Հայկական լեռնաշխարհից են սկիզբ առնում Եդեմի բոլոր 4 գետերը։ Այս տարածաշրջանում են թաքնված հնագույն քաղաքակրթության իսկական գաղտնիքները, այնպես որ պատկան մարմինները, գիտնականները անելու շատ գործ ունեն։